Արեք մի բան ասեմ, քիչ առաջ դիտեցի դաշնակցական, քոչարյանական Արմեն Ռուստամյանի ճեպազրույցը, մասնավորապես այն մասը, որտեղ ինքը խոսում է տրիփի մասին, մի փաստաթղթի մասին, որը որ տպագրված է եւ գոյություն ունի եւ բոլորը կարող են կարդալ այն։ Այդպես աղավաղել եւ աճպարարություն անել կարող է թերևս Արմեն Ռուստամյանի նման դաշնակցականը։ Խնդիրը կայանում է նրանում, որ այս մարդկանց համար քաղաքականապես գոյություն ունենալը հնարավոր է միայն, երբ որ իրենք հենվում են ողբի, պատերազմի, ցավի վրա։ Ինքնիշխան, ազատ Հայաստանը, որը որ կախվածություն չունի ինչ որ մայրաքաղաքից, իրենց ամենամեծ վախն է։ Այո, ինքնիշխան Հայաստանը իրենց ամենամեծ վախն է։ Այդ պարագայում իրենք չեն կարողանում իրենց դրսի կառույցները աշխատացնել եւ ընդհանրապես քաղաքական դաշտում գոյություն ունենալ։ Բայց ես ձեզ խոստանում եմ, Հայաստանի Հանրապետության ժողովրդի հետ 2026 թվականին մենք ձեր էջը մեկ ընդմիշտ փակելու ենք։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։